Կանդոր գործանները բացվել կամ տուրիզմը դյուալիստյան դասենք մտեք միարդ համար կապորդ մոլորդը։ Կարծում եմ, որ սովպես աչկրն է, ես հավատում եմ, որ աչկրն է, ամենապես զրո չի մնում, հնայինաշական որով որ ասենք կային նախկին համաշխարհային բանկի կանխատեսումները չէ 5-6-7%-ը բայց նույնիսկ այդպիսի ցուցանիշներ բավարար չեն։ Գլոբալ տնտեսական ֆորումի քննարկումներում 9%-ից պակաս Հայաստանի համար ուղղելի չի։ Այսինքն մեր հնարի աճը առավելը պետք է լինի 9%, 10 կամ 3-ը ինչպես որոշվի։ Եվ ժամանակ մենք այդ դինամիկացում։ Նույնիսկ 5-6% եթե լինի, որ ասենք հրաշք եղավ, շատ ուրախանանք, հիմա դա էլի բավարար չի։ Որտեղ Հայաստանի փոքր տնտեսության մեջ 5%-ը դա էական ցուցանիշ չի։ Բայց 5%-ը մեծ թիվ է Չինաստանի, ասենք Թուրքիայի նման հզոր պետությունների կամ Ամերիկայի, որտեղ դա մասշտաբի էֆեկտ է։ Թուրքիան ասենք գնում է նա 2-3%-ի բանով, բայց իր մասշտաբի մեջ շատ մեծ թիվ է։ Հայաստանը մարդ չի դիտվում, նրանք պարզապես կոպեկներ են, այսպես ասենք։